Պարոն քաղաքապետ, Մայրաքաղաքում 24/7 գրաֆիկով իրականացվել է ընդհանուր 11519 աղբամանների սպասարկում, որոնցից միայն ցերեկային հերթափոխում 3119, գիշերային հերթափոխում 2848, միաժամանակ թե ցերեկը եւ թե գիշերային հերթափոխով սպասարկվել է 5200 աղբաման, օրը 4 անգամ սպասարկվել է 38, ըստ անհրաժեշտության սպասարկվել է 212 աղբաման, ամենօրյա սպասարկման գրաֆիկով վարձակալական հիմունքներով տրամադրված աղբամանների ընդհանուր թիվը 184 է։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով 2 հերթափոխով իրականացրել են 289 սահմանման աշխատակիցներ, որը կազմում է գրանցված աշխատակիցների 88%-ը։ Մնացած 12% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության եւ արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունը իրականացրել է Բելարուս տեսակի 6 քատ տեսակի 2 տրակտորներով, 7 ինքնաթափերով, իսկ Կերշեր փոշեկուր մեքենաների միջոցով 138 կիլոմետր տարածքում կատարվել է մաքրման աշխատանքներ։ Փետրվարի 11-ին Մայրաքաղաքում տեղացած ձյան մաքրման աշխատանքների ժամանակ շահագործվել է 25 աղցան մեքենաներ։ Հաշվետու ժամանակահատվածում ԵԱՍՄ համայնքային հիմնարկի թեժգից հեռախոսահամարին ստացվել է 59 զանգ, իսկ ակտիվ քաղաքացի հարթակով քաղաքացիների կողմից ստացվել է 81 հայտ։ Նշեմ, որ Վիալաջուր ընկերության կողմից Քանաքերզեյթուն, Արապիր եւ Կենտրոն վարչական շրջաններում գտնվող 44 դիտահորից դուրս բերված աղբը հեռացվել է համայնքային հիմնարկի աշխատակիցների կողմից եւ տարածքը բերվել է պաշտպան տեսքի։ Շնորհակալություն այսքանը։ Պարոն Կատվալյան, ավազի մաքրման աշխատանքները ինչ ընթացքի մեջ են։ Այն ավազի, որ կուտակվել է ձնամաքրման աշխատանքների ընթացքում։ Պարոն քաղաքապետ, այս պայն ինտենսիվորեն շարունակվում է, պարզապես տեղումների ժամանակ որոշակի երբ որ տեղում են լինում բարդություն է առաջացնում, բայց ընդհանուր նախատեսում ենք մինչև շաբաթվա վերջ նախնականով կավարտենք հիմնական մեծ աշխատանքը։ Իմ կարծիքով այդտեղ ունենք խնդիր, ես դες ասել եմ, որ նկատել եմ, որ հավաքվում է ավազը կույտերով եւ չի հաշվարկվում, որ հետո կարող է տեղումներ գան, այսինքն միանգամից պետք է հավաքվի հետևից։ Հիմա ինչ փուլում է, ինչ ծավալն ենք մաքրել փողոցների, որ տոկոսը քաղաքի։ Կդժվարանամ տոկոս ասել, բայց նախնականով եթե բարենպաստ պայմաններ լինեն եղանակային, մեկ շաբաթվա ընթացքում արդեն ամբողջությամբ կավարտենք։ Շատ լավ։ Հաջորդ շաբաթ ուրեմն կզեկուցեք այդ հարցով։